ձեռնպա զրոորոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին, օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 55 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և ինքնից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 55 դեմ 0 ձեռնպա 0 որոշում ընդունվել է, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված